Narek Niran, Yanka Chperket. Ira Gernerin, Ira Sahmana Perket. Xanamian Narek Baghdasaryan, Zohvele, 2023 թվականի մայիսի 12-ին, Թշնամու հերթական սադրանքի հետևանքով սոտքի դիրքերից մեկում. Մայրն ատում է այդ օրը, հիշել անգամ չի ուզում. Ինքը միշտ է դեր ասում, «Մամ ջան, մի վախեցի. Մամ ջան, դու հետո կլսես իմ մասին, ես շատ գործեր եմ արել, ես շատ գործեր եմ արել ստեղ»։ Ու ինքը ասում էր, «Մամ ջան, ես շատ գործ ունեմ ստեղ»։ Միշտ ասում էին, «Նարեկ ջան, ի՞նչ սահմանից»։ Իննամիս իմ 20 տարեկան երեխեն սահմանան կանգնել։ Իննամիս ինքը սահմանից չի իջել։ Կանգնելա սահմանին ու պինդ, առանց վախի, առանց հետ նայելու, առանց նահանջի։ Բաղդասարյաններն ապրում են Գառնի գյուղում։ Նարեկը շատ սպասված երեխա էր, ասում է մայրը, տան փոքրներ, ծնվել էր երկու աղջիկներից հետո։ Ամեն օր սիրտս կտոր-կտոր է լինում Նարեկիս համար։ Բայց Նարեկը ընտրեց հայրենիքը։ Իր կյանքից վերդասեց հայրենիքը։ Ինքը շատ գործ ուներ անելու, միշտ ասում էր, «Մամ ջան, մենք այնքան գործ ունենք անելու, այնքան լավ-լավ բաներ պետք է անենք»։ Քիչ ա մնացել, գալու եմ։ Խելացի տղան հրամանատարական կազմի աչքից չի վրիպել, հասկացել են, Նարեկն անփոխարինելի է։ Նրան է վստահվել սոտքում տեղակայված ստրատեգիական կարևոր նշանակության այն դիրքը, որն ամբողջությամբ հսկում էր ադրբեջանական կողմի շարժը։ Որ խոսում էի, ասում էին, «Նարեկ ջան, գլխարկը տիրիլ է տթակի, դու շատ վտանգավոր ա քո տեղը, ես գիտեմ, շատ վտանգավոր ես դու»։ Այդ պոստը, ասում էր, «Մամ ջան, ամեն ինչ անում եմ, ինձնից կախված երեխի, տղերքի կյանքը ինձնից է կախված, մամ ջան, ես դիտակետը չեմ կարա թողնեմ»։ Սոտքի հետախուզական վաշտի կապավոր Նարեկ Բաղդասարյանի ճիշտ կողմնորոշվելու, համապատասխան կոորդինատները հաշվարկելու ու դիտարկելու շնորհիվ նախ սեպտեմբերյան հայտնի դեպքերի ժամանակ է կասեցվել Թշնամու առաջխաղացումը, ապա մայիսյան Չարաբաստիկ թեժ մարտերի ժամանակ։ Հետ նահանջ չկա, դիրքապահ զինակից երկու ընկերներին ասել է Նարեկը, բայց արել անհնարինը, որպեսզի նրանք փրկվեն։ Իսկ իր մասին չի մտածել, պայքարել է մինչև վերջին շունչը։ Նարեկ իր կյանքն ա տվել, Նարեկն իր կյանքը ամբողջ էությամբ նվիրվեց սահմանին, նվիրվեց իր արյունով փակեց, իր կյանքով փակեց, իր ընկերներին փրկեց, սահմանը փրկեց։ Ու 12-ին ավելի ուժեղ հարձակում ա եղել, էլ աչից ձախից ընկերնասավ կրակում էին, իրանցնել մի փոքր ծածկա եղել, այդ դիտակետը սենց փոքր ծածկա եղել, երկու հոգին մտել են, ինչ-որ սեղան կա, այդ կրակոցներից սեղանի տակ են մտել, Նարեկը մինչև վերջի պահին կանգնած ա ել այդ հաշվարկների մեջ, ինքը իր հրամանն ա կատարել, իր գործն ա արել, մինչև հասցրել ա պարկել այլ, այդ չգիտեմ ինչ ա եղել էլ։ Ընդամենը 48 օր էր մնացել, որպեսզի տղան ավարտեր զինվորական ծառայությունը։ Տան ամեն անկյունը ողողված է Նարեկի նկարներով, այս նկարը Նարեկը նկարվել է Չարաբաստիկ դեպքից ընդամենը 1 օր առաջ։ Նարեկի ննջասենյակը վերածվել է Հուշանկյան, այստեղ ամեն բան խոսում ու պատմում է տղայի մասին։ Դրամապանակն ա, ծոր բեկորային վնասվածքի սլացեցվել, այս իր քարտը, որ երկու կես ա եղել, ամբողջ գրքերն ու տետրերը, դպրոցի իր պարապմունքի իր ամեն ինչը, որ ասում էր, «Ձեռք չտաք իմ գրքերին, ինձ պետք են»։ Ինքը շատ հակում ուներ կարդալու, սովորելու։ Քույրը եղբոր մասին դժվարությամբ է խոսում, առանց Նարեկի կյանքն անիմաստ է դարձել։ Հիմա մեծ ցավ ենք ապրում ու շատ դժվար է համակերպվել կամ մտածել, որ Նարեկը մեր հետ չի, մենք դեռ սպասում ենք ու այդ մեծ սպասումով անցկացնում ենք մեր օրերը։ Ուսուցիչները պատմում են, Նարեկը բացառիկ ունակությունների, փայլուն գիտելիքներով անձնավորություններ։ Դպրոցն ավարտելուց հետո ընդունվել է տնտեսագիտական համալսարան, բայց այդպես էլ չհասցրեց դառնալ ուսանող։ Նա ընտրեց գիտակցիալ,
գիտակցված մահը, որ անմահություն է։ Հիմա ապրում ենք առանց Նարեկի և անլցնելի այդ դատարկությունը։ Ամենք հայլափոխին հիշում ենք նրան, օրինակ ենք բերում մեր աշակերտներին։ Նարեկի օրինակը, Նարեկի հիշատակը կմնա ընդմիշտ իրեն ճանաչողների սրտերում։ Այսօր փլված է նրա հորուսերը, նրա քույրերը, մայրը, սրտները կոտրած է, և ոչինչոր չես կարող լցնել այդ դատարկությունը։ Բացի լավ աշակերտ լինելուց, կասեմ նաև, որ ինքը լավ մարդ էր։ Առաջինը լավ մարդ էր, հետո լավ աշակերտ, նաև լավ զինվոր ու հերոս։ Ինքը մնաց մեր համար, չգիտեմ, եթե անկեղծ ես չեմ հավատում, որ Նարեկը չկա ու անցյալով չեմ կարողանում խոսել, ինքը մնաց մեր հերոսը։ Խոսելը դժվար է, որովհետև մեր կյանքում շատ-շատ էր ինքը, թե իր խինդով, թե հումորներով, շատ-շատ էր սիրում հումորներ անել, ինքը անասելի ընկերասեր էր, ինքը չգիտեմ, ամեն ինչ կաներ դիմացինի համար, որ հանկարծ ինչ-որ բան սխալ չգնամ, եթե անգամ նկատում էր, որ նեղվում ես կամ, չգիտեմ, նեղված ես, ինքը պետք է օգներ, ինքը գալիս էր, նստում էր, ու այնքան անմիջական էր ինքը խոսում, որ չէիր կարողակի չկիսվի իր հետ։ Բաղդասարյանների տանը թևածում է մի երազանք։ Օրերից մի օր լսել Նարեկի շտապող ոտնաձայներն ու կոտրել այս ամիսների սպանող լռությունը։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր,